Սեր իմ Վաղարշապատ սուրբին։ Լավ մարդ է։ Մենք նիկոլական միանշանակ չենք ուզում, մենք ընդդիմություն ենք։ Էջմիածին քաղաքը լինելու է մեր հանրապետության տուրիստական կենտրոններից մեկը։ Զվարթնոց թաղամասում կարուսելի հատվածը վերանորոգելու ենք, մանկապարտեզները լինելու են անվճար։ Ձեր գործերին հաջողություն։ Հաջողություն։ Հայր Հայաստան։ Այս ասֆալտի խայտառակ վիճակը ՔՊ-ի վերաբերմունքն է հենց կոնկրետ բոլորին։ Ուրիշ տեղից, այսպես ժողովրդի լեզու ասած, քերած ասֆալտն է։ Իրանք ձեզ խաբելու են, ձեզ են կորզել ու հետո նույն թանկացումները, ինչպես Երևանում են, ստեղծել այստեղ։ Ընդդիմադիրները հաղթեն։ ՔՊ-ն չհասնի։ Թուրքը չհասնի։ Մերժել այս իշխանություններին։ Փաշինյանին հեռացնել։ Այս իշխանությունները դարձել են Եղի Ադրբեջանի երևանյան մասնաճյուղը։ Հաջողություն ձեզ։ Գնում են քստմնելի քայլերի, մարդկանց ահաբեկում են, սպառնում են, որ աշխատանքից կազատեն։ Իշխանազրկեք թուրքական խմբակը, որը հարձակվել է Մայրաթոռի վրա։ Տեսանք Գյումրիում ինչ ստացվեց, մի արի այստեղ փառք բուսնեց, նույնը տեղի ունենալու Վաղարշապատում։ Մայր Հայաստան։